Բարև ձեզ, ես Մայա Գրիգորյանն եմ, այսօր մենք ծանոթանանք ASP.NET տեխնոլոգիայի հիմունքների հետ, ինչպես կարելի է web page-եր պատրաստել, օգտագործել web ֆորմաներ, web էլեմենտներ։ ASP.NET տեխնոլոգիայում ծանոթանալու համար ասում ենք Visual Studio, ASP.NET տիպի ծրագիր պրոյեկտ ստեղծելու համար պետք է ստեղծենք file, new, website, ոչ թե project, այլ website, եւ վերևի մասում տեսնում եք մենք ունենք NetForm framework 3.5, 4.0, եթե ընտրենք framework 4, պետք է ընտրել, սկզբնակների համար, սկզբունքի համար պետք է ընտրել ASP.NET Empty Web Site, ոչ Empty Data Website, Website Director անունը այսպես է մնա եւ OK։ Հիմա միջավայրը այստեղ դատակ website է ստեղծված, այդ պատճառով մենք մակնիկելությամբ ենք առնում աչքլիկ, add new item եւ ընտրում ենք web forms։ Ոչինչ չենք փոխում, web forms, արկուշադիր եղեք, որ please code in separate file, ես դա կբացատրեմ ինչու համար։ Ինչ իրենց ներկայացնում ASP.NET-ով ստեղծած այս ծրագիրը, այս փաթեթը։ Առաջին հերթին տեսնում եք, որ կա ուրեմն կամ ծանոթ կամ ոչ անծանոթ տեքստ գրված HTML կոդով։ HTML կոդի նման։ Սա աչ մասում եթե տեսնեք, ուրեմն կա այստեղ default ASPX։ Այսինքն այն ֆայլերը, որոնք պարունակում են HTML կամ ավելի ճիշտ XHTML կոդ, ASPX մասում են։ Միաժամանակ ունենք նաև default ASPX, ես այս մասում ցույց տալիս ASPX CS, այսինքն C# գրված կոդ, եթե բացեք, տեսնեք, որ կա մի մասը ASP.NET տեխնոլոգիայով ծրագրման ժամանակ կոդը գրվում է C# լեզվով։ Առաջին հարաբերություններից մեկն է ASP.NET տեխնոլոգիա, ASP.NET-ի որ դիզայնը եւ կոդավորումը փաստորեն միմյանցից անջատված են, դիզայնը մի ֆայլի մեջ է գրվում, իսկ կոդը գրվում է C# կոդով, անհրաժեշտություն չկա այստեղ այլ լեզուներ օգտագործել, հենց մենք C#-ով կամ Visual Basic-ով գործես ավելի ձեռնտու ենք։ Ներգանք default ASP-ից, այսինքն դիզայնի մասում։ Ներքևի մասում տեսնում եք, որ գոյություն ունի design, source, եթե ընտրեք դիզայնը, ապա ձեզ կերևա հետևյալ պատկերը, պարզապես ազատ դաշտ, source-ը, երկի կոդի մասը, սա դիզայնով, սա կոդով։ Որպեսզի մենք ստեղծենք որևէ տեքստ գրենք, կարող ենք այստեղ արդեն div-ի մեջ, ես ժամանակ այդքան չկա, որպեսզի բացատրենք։ Բոլոր դեպքերում HTML, տեգեր են, body, form եւ այլ, ստեղծենք մի կոդ։ Hello C#, ինչպես կանեինք console application-ի ժամանակ։ Սա փաստորեն մի սայթ ենք պատրաստել, որի div մասում գրված է սա, առաջին կայքն է սա։ Աշխատացնելու համար նորից start debug այս մասով։ Ուրեմն դուք տեսնում եք ներքևի մասում ASP.NET Development Server։ ASP.NET ծրագիր աշխատելուց իմիտացիա արվում, որ սերվերն է բացատրվում, մենք առայժմ IIS սերվերով չենք աշխատում, web սերվերով փոքր եւ ընտրում ենք video based։ Տեսնում եք, որ hello մեկ է գրված, hello C# ինչ որ կոդ գրվեց, սա մեր առաջին կայքն է, ոչ այնքան գեղեցիկ եւ հարուստ, բայց բոլոր դեպքերում տեսնում եք վերևի մասում, որ մեր գրված ծրագիրը բացվեց բրաուզերի, Internet Explorer բրաուզերի մեջ եւ շարունակենք զարգացնել մեր ծրագիրը։
Հիմա իհարկե view, եթե դες մոտ չի բացում, այստեղ view toolbox միջավայրը բացենք, դիզայն աշխատենք։ Սա, եթե դուք ծանոթ եք Windows ծրագրման հետ, Windows ֆորմուլաների հետ, տեսնեք, որ այստեղ շատ գործիքներ նման են Windows գործիքներին, Windows էլեմենտներին, ինչպես են դա։ Ու կարելի է եւ դիզայնի մասով աշխատացնել, եւ source-ով դանել։ Եկեք մեր hello-ն թողնենք մի փոքր ուշ։ Ունենք դիզայնով։ Սովորական։ Իհարկե, այստեղ եթե համեմատեք Windows էլեմենտների հետ, web էլեմենտները ավելի շատ են, ինչ-որ մասով կրկնվում, ինչ-որ մասով նորություններ կան, բացի ստանդարտից, ուրեմն այդ էլեմենտները ունենք էլեմենտները, որոնք աշխատում են data տվյալների հետ, էլեմենտները, որոնք աշխատում են validation, navigation եւ այլն։ Այդ բոլոր այս էլեմենտները մեզ սպասում են սովորելու եւ կիրառելու համար։ Վերցնում ենք ստանդարտ միջավայրից, կոնկրետ մի text box։ Կարող եք double click-ով անել պարզապես text box, տեսակ որ այստեղ text box հայտնվեց։ Այս առաջին դիզայնից անցնելով source-ին, տեսնեք, որ source-ում գրվել է արդեն սրանք տողադարձի հրամաններն են, այս նամասապաններն սրանք էլ կլավիատուրայի հետևանքով, space ռաբելի հետևանքով։ Առաջին էլեմենտը, որ երևում է, ASP text box էլեմենտ, ID text box, տարբերում է HTML-ի գրելաձևից եւ run at server, run at հուշում է այն մասին, որ այս օբյեկտը, այս էլեմենտը աշխատում է սերվերի վրա եւ յուրաքանչյուր բացվող տեգ, այսինքն այստեղ ASP text box եւ ASP փակվող բացվող տեգ եւ փակվող տեգ։ Մենք կարող ենք այս տեգի հետ աշխատել, այստեղ text box-ին էլեմենտերին արժեքներ տալ, կարող ենք վերադառնալ, մի գործիք նույնպես վերցնենք, button տեղադրենք, այստեղ ընտրենք դիրքը եւ button click։ Տեսնում եք, որ երկրորդ էլեմենտը, web էլեմենտը հայտնվեց։ Հիմա եթե անցնենք source-ին, տեսնեք, որ text box եւ ASP button էլեմենտները կան։ Դուք կարող եք նաև օգտվել split ձևից, split աշխատանքային պատահաններից, որտեղ միաժամանակ ցուցադրվում են եւ source կոդի մասը եւ դիզայնի մասը։ Մենք կամ դիզայնով կամ source-ով կաշխատենք։ Հիմա եթե վերադառնանք դիզայնին, տեսնեք, որ եւ փորձենք աջ կլիկ, properties, շատ լավ կլինի, որ web ծրագրում սովորելուց առաջ որոշակի ինֆորմացիա ունենաք Windows ծրագրման, կոնկրետ Windows կոնտրոլների, Windows էլեմենտերի, հատկությունների, event-ների, իրադարձությունների հետ, բայց ես ինչ որտեղ կկրկնեմ այդ բոլորը, button էլեմենտի, տեսնում եք հատկություններն է աջ կողմում ցույց տված, տեքստը button կարող եք փոխել ինչ-որ OK գրել կամ OK որևէ։ Տեսնեք, որ փոխում է OK տեքստը։ Այս մի օբյեկտի անունը, ուրեմն մյուս էլեմենտի անունը, text box 1, ունի շատ փոփոխականներ, այստեղ շատ հատկություններ, գույնի կապով, գույնի առումով, չափսի առումով եւ այլն։ Հիմա կարող ենք մենք եւս ինչ անել, պես գունավորել մեր առաջին կայքը, որ լինի մի փոքր գեղեցիկ, այսինքն ընտրեցինք div միջավայրի համար, երբ ընտրենք style-ը եւ տեսնենք, բայց modify style պատրան, որտեղ կարող եք background որևէ գույն ընտրել, OK, եւ կունենանք այսպիսի մի պատկեր։
աշխատացնենք մեր ծրագիրը։ Երկու ձև կա այսպես առանց control-ing, without debugging, տարբերություն չկա երկի վերջում ստիպած պետք է։ Ու սա մեր առաջին երկրորդ կայքն է կարելի ասել, որ ինչ բաղկացած է երկու էլեմենտից, textbox էլեմենտից եւ OK էլեմենտից։ Առայժմ հասցեն այստեղ չի գրվում, local host-ի վրա է գտնվում։ Շարունակենք։ Ենթադրենք մենք ուզում ենք OK այսպես ցեղնելուց, էկրանի վրա գրվի նույն hello C#։ Ինչպես ենք ֆունկցիաների էլեմենտների հետ կապում իրենց համապատասխան մեթոդները։ Կարելի ասել նույն կերպ ինչ որ Windows ծրագրման ժամանակ ընտրում ենք էլեմենտը, double click ենք անում, եթե չեք մոռացել մենք ինչ ունենք, մենք երկու ֆայլ ունենք այստեղ, մեկը default ASPX, դա դիզայնի համար եւ մյուսը default ASPX CS, այսինքն կոդի համար։ Կոդի ֆայլում ընդամենը մի մեթոդ կա, տեսնում եք class-ին default, որը page load, այսինքն այդ մեթոդը կարելի ասել նման է Windows ծրագրման մեջ ու կոնստրուկտորին, այսինքն այն ամեն ինչ որ դուք ցանկանում եք load, այսինքն ծրագրի սկզբում աշխատի կայքում, կարող եք այստեղ գրել։ Հիմա երբ որ մենք նորից վերադառնանք button-ին եւ button-ի վրա double click անենք, տեսնենք որ բացվում է մեթոդ, նոր մեթոդ, որը կապում է այս մեթոդը ըստորեն նման նորից որ Windows ծրագրման հետ շարունակություն կա այս պահին եւ շարունակությունը արդեն կարելի ասել C#-ով գրվում է, C# լեզվով է գրվում նման կոդի մշակումը։ Հիմա այս բաթոնի մեջ մենք ուզում ենք text box-ի մեջ, ինչն է մեր նպատակը, text box-ի մեջ ինչ որ text գրվի։ Ընտրում ենք այն օբյեկտի անունը text box text box 1 մենք անունը չփոխեցինք, մեր ծրագրերում իհարկե ցանկալի է անունը փոխել, box-ի կոնկրետ անուն տրվի, եւ text box-ի ինչ է սա, կրկին էլեմենտ, որ ունի տարբեր հատկություններ, մենք վերցնում ենք text հատկությունը, այդ հատկությանը վերագրում ենք hello, այդ դեպքում եկեք ավելի լավ է գրենք ASP.NET ոչ թե այսքանը աշխատացնում ենք ծրագիրը hello ճիշտ վերցրի չկա պատմանը ոչ հիմա ցեղում ենք OK hello ASP.NET շարունակենք այդ ծրագիրը հասկանալ արդեն տեսնում ու կարող ենք այստեղ մենք տեքստին արդեն ինչ անել տեքստի չափ տալ text box-ի այսպես պարամետրերը փոխել գույնը չափը եւ այլն հիմա մի փոքր զարգացնենք մեր ծրագիրը այն առումով ստեղծենք IT գրանցման կայք login password իմաստով այսինքն user-ը պետք է մուտքագրի իր login-ը եւ գաղտնաբառը եւ թույլ տանք որպեսզի նա գրանցվի կայքում կամ մուտք քանի այդ կայք։ Դրա համար պետք է ձևափոխենք մենք դիզայն ուրեմն text box-ից առաջ վերցնենք մի label հետո հաջորդ տողը նորից label եւ text box այս բոլոր ձևափոխությունները մեր source մասում դերևա մենք առայժմ ոչ էֆեկտիվ ձևով ենք մեր դիզայնը կազմակերպում սկզբի համար բերմես ավելի էֆեկտիվ մեթոդներով բացատրեմ սա պարզապես հասկանալու համար շատ ճիշտ տարբերակով ենք աշխատում default ASPX design
label-ի սա պետք է լինի մեզ կրկին label-ի հատկություն, ճիշտ չենք ընտրել, label-ի հատկություն, սա անունը պետք է լինի ինչ, լինի login, առայժմ չենք փոխում չափսերը, գույնը, դա պարզապես կարող եք այստեղից color, գույն, չափս, font, սա password, սա այսպես լինի, այս դաշտերի անունները ամեն դեպս ցանկալի է փոխել text box login, սա այդորդին կլինի text box password, okay, լինի խանգարում ես, եվս մի label տեղադրենք այստեղ, ես տեսնում չեմ, սա վերջնական տեքստս պետք է մեզ ճիշտ արդյունքը, այս label-ի անունը մենք փոխենք դեսնենք label resultat և սկզբից ինքը պարզապես չի եղել, մեր կայքի տեսքը այսպիսին է, login, այստեղ մի բան մոռացանք, պարզը password-ը պետք է այնպես լինի, որ password-ը չերևա գաղտնաբառը, այդ պատճառով այս դաշտի համար կընտրենք հատկություն և այստեղ text mode հատկության համար փոխենք արժեք դնելով multiline ունի և password և արդեն այդ դեպքում արդեն password-ի մասում գաղտնաբառի մասում գրված ինֆորմացիան տեսանելի չի լինի, լավ, հիմա մենք OK բաթունում պետք է ինչ անենք, OK բաթունը սեղմելիս պետք է hello-ն արդեն թող անցնի, ուրեմն պետք է ստանանք երկու, այսինքն փոփոխական string տիպի login log և password, log-ը այն ինֆորմացիան կլինի, որը մուտքագրել է օգտագործողը առաջի դաշտում, այդ դաշտի անունն էր text box login-ի text master process-ը text box password-ը text-ը և պետք է համատենք այս մուտքագրած ինֆորմացիան ինչը, եթե երբ մեզ մուտք լինին real տվյալների հենք, աստորեն մենք մուտքագրած login և գաղտնաբառը պետք է ինչ անենք, համատենք տվյալների հենքից ստանանք SQL բազայից կամ ուրիշ բազայից ինֆորմացիա ստանանք և քայլ առ քայլ, հատ յուրաքանչյուրի համար համատենք, առայժմ չունենք կապ SQL բազայի հետ տվյալների հենքի հետ, ենթադրենք մեկ password-ի համար ստուգենք, ընդհանրապես մի login գաղտնաբառի համար, այսինքն log-ը ենթադրենք մեզ մոտ այդ login-ը դա ով է, դրենք Հակոբ և պետք է password-ը լինի հավասար Հապո 92, եթե սա է, մի հոգու համար ենք ստուգում ընդհանրապես, եթե մուտքագրել ենք ճիշտ login և գաղտնաբառ, ապա ինչ, ապա այստեղ message box ընդունված չէ Windows application-ների նման, այստեղ պարզապես մեր text չէ, label
label result-ի համար label result-ի տեքստին վերագրենք ինչ-որ մի տեքստ okay հակառակ դեպքում error փորձենք սա նորից կարող ենք սա ագին նորից բացել մեր ծրագիրը որպեսզի տեսանելի լինի login լոգինը մոռացել ենք ենթադրենք գաղտնաբառը okay դա error նույնիսկ մեզ հարցնում you want to internet առայժմ ոչ չի ուզում շնորհակալություն եթե հիշենք մեր գաղտնաբառը չասենք բարձրաձայն դեպքում կստացնենք okay կային մուտք enter այստեղ մենք կարող ենք արդեն որոշակի փոփոխություններ անել ասենք label result-ի ինչ է փոխել for a color հավասար լինի color-ի չունենք color class-ը դա հետևանք է նրան որ մենք default տարբերակով սկզբնական տարբերակով ընդունված չէ using system ավելացված չէ ասում system drawing եթե մենք արդեն գույների հետ ենք ուզում աշխատել եւ նկարների հետ ցանկանում նկարները ոչ բայց font գույն պարտադիր է color տիպի red կարող ենք label result style font style font-ը ենք հավասար թողնեց լինի font style okay font-ը այստեղ ունենք font style կարող է լինել italic bold font size կարող եք font size-ը գրել այստեղ 16 տարբեր հնարավորություններ կան փորձենք նորից դեպին նորից եթե մենք գրենք կոպ եւ խալ գաղտնաբար error այսպես եթե ճիշտ գաղտնաբար ավելի մեծ տարերով okay այսքանը այս դասի հետ կապված ուսանողացակ ASP.NET երկու շատ փոքր ավելի շատ պրակտիկ նյութ կամ տեսական նյութ ASP.NET տեսական նյութին ծանոթանալու մեջ խորհուրդ եմ տալիս McDonald-ի միրգը որ մեր մոտ կա մեր .NET դպրոցի այգից կարող եք ներբեռնել դա
McDonald-ի ASP.NET տեխնոլոգիաների մասին գիրքը, կարդալ վեբ ֆորմաներ, վեբ կոնտրոլներ։ Այսօր այսքանը։ Շնորհակալություն ուշադրության համար։ Մինչ նոր հանդիպում։